Ռոք երաժշտությունը, հեղափոխությունը, մարդիկ պատրաստ չեն ընդունել նորը, դեռ ապրում են հին գաղափարներով, չեն ուզում բացել աշխարհը իրենց համար։ Ու ես իմ երաժշտության միջոցով մարդկանց ուզում եմ ասել, արթնացեք, հերիք է։ Երբ ես դեռ սովորում էի թատրոնի կինոյի ինստիտուտում, ռեժիսորը ինձ ասեց, ես քեզ անպայման կծանոթացնեմ Չագի հետ, այն մարդկանցից, որը սովետական միության շրջանում ռոքը հանրությանն է մատուցել Գյումրիում։ Մի օր հարցրեցի Վարպետ Չագը, ինչի համար Հայաստանում ռոք արվեստը զարգացած չէ։ Պատասխանեց, որովհետև շկոլա չկա, ու որոշեցի հիմնել ռոք դպրոցը։ Գյումրու ռոք դպրոցը արդեն սկսել է գրել նոր էկո ալբոմ։ Մենք պետք է շրջեինք Հայաստանի 10 մարզերով, կատարեինք դարատունք, բայց այս կորոնավիրուսի պատճառով սառեցված է։ Ուրեմն մի օր նկատում ենք, որ նստարան կա կոտրված։ Աշակերտներիս ասեցի, պատրաստվեք, վերանորոգում ենք այս նստարանը։ Աշակերտներս ինչի համար, այն բանի, հանուն ինչի մենք զբաղվում ենք ռոք արվեստով։ Մենք մեր քայլերով ցույց ենք տալիս, թե ինչքան անհրաժեշտ է մենք մեր նման ունենանք քաղաքի համար։ Ես համարում եմ, որ այս տղաները շատ կարևոր գործ են անում Գյումրիում, որովհետև ռոքը ազատության թռիչքն է։ Իմ շահը դա է, վերջապես փոխվի քաղաքը։